Հարավային Լիբանանից զանգվածային արտագաղթը շարունակվում է վերջին օրերին, ավելի քան 90,000 լիբանանցի է փախստական դարձել իսրայելական օդուժի լայնածավալ հարձակման հետևանքով։ Սա ՄԱԿ-ի հումանիտար հարցերի համակարգման գրասենյակի զեկույցի տվյալն է։ Իսրայելի և Հզբոլահի միջև մարտերից հետո իրենց տները լքելու մասին են մտածում նաև որոշ իսրայելցիներ։ Ցֆատ քաղաքում ապրող այս կինը սկսել է հավաքել ճամպրուկը։ Ես չգիտեմ, ինչ որ մեկը կհասկանա ինձ, ես սիրում եմ իմ տունը, իմ կյանքը, այս սարերը, օդն ու բնությունը։ Այս ամենն ինձ հոգեհարազատ է, ես չեմ ուզում լքել այս ամենը, բայց հիմա մենք այլ ելք չունենք, այստեղ շատ վտանգավոր է դարձել։ Հազիվ է այս կինը փրկվել, երեք մի քանի ռումբ է ընկել հենց իր տան վրա։ Եթե պատերազմի սկզբում մեկ կամ երկու հրթիռով էին հարվածում, ապա հիմա արդեն միանգամից 3-4 հարված են հասցնում։ Երեկ էլ այդպես եղավ, իրար հետևից սկսեցին խփել, բարերով անհնար է նկարագրել, ինչքան վախեցած էի։ Վախի մթնոլորտը ոչ բոլոր իսրայելցիների տուն է մտել։ Ես չեմ վախենում, մենք պարզապես ապրում ենք մեր կյանքով, անում ենք այն, ինչ ուզում ենք, զվարճանում ենք։ Լիլիթ Գասպարյան, Սմբատ Ասլիկյան, 100.